Մարինե Մկրտչյան, Հանրային Հեռուստառադիո ընկերություն։ Պարոն նախագահ, բնականաբար երևի բոլորն են տեսնում հատկապես շինարարության, ակտիվ շինարարության փուլը Հանրապետությունում, սակայն նաև բավականին մեծ քննադատության է արժանանում Հանրապետության հանրության կողմից պետական ապարատի ուրջեցման հետ կապված խնդիրը։ Ձեր խորհրդականների մեծականակության հարցն է անընդհատ քննարկվում, կուզենայի այս հարցին պատասխանեք, և երկրորդ հարցը վերաբերում է ևս մի համակարգի, այսպես ասեմ, ահագնացող հզորացման հետ, խոսքը անվտանգության խորհրդի մասին է։ Մարդկանց մեջ, հանրության մեջ կա, մարդիկ տեսնում են երկիշխանության վտանգ, կուզենայի նաև այս հարցի պատասխանը լսել ձեզնից։ Նախ խորհրդականներին, օգնականներին մի անգամ մի բան ագրած, Հայաստանի վարչապետ եսքան խորհրդական, եսքան օգնական, Արցախի նախագահը շատ։ Նախ Արցախի նախագահի խորհրդականների, օգնականների մի մեծ մասը առանց աշխատավարձի են։ Երկրորդ, Հայաստանում կա նախագահ, կա վարչապետ, կա երկու փող վարչապետ, նախագահ, և ստեղծված մի սահմանադրական ոչ այդքան բան պաշտոն պետնախարար, որը ֆունկցիոնալ առումով սահմանադրորեն ապահովագրված չի։ Եվ ես պլանավորում եմ առաջիկայում օրենսդրական փոփոխություն մտցնել, օրենսդրական սահմանադրության մի կետ կա, առաջին սահմանադրության որոշ հոդվածներ օրենսդրորեն հնարավոր է 2/3-ով, որպեսզի պետնախարարի պաշտոնը զբաղեցնի նախարարներից մեկը։ Եվ ես այդ առաջարկությունն եմ անելու։ Այսինքն այդ բոլոր ֆունկցիաները տրված են մի մարդու սահմանադրությամբ։ Եվ բոլոր բնագավառներում, քանի որ նախարարները ինքնուրույն են ոլորտի համար սահմանադրության պատասխան տալիս, ես բոլոր բնագավառների նկատմամբ պետք է ունենամ այլ ընտրանքային կարծիքներ և վերահսկողական ֆունկցիաներ։ Ամբողջ նպատակը սա է, ուրջեցում չի լինելու։ Հակառակը, պլանավորում ենք հունվարի 1-ից կտրուկ կրճատել մեքենաների քանակը, ծախսերը, անիմաստ ծախսերը, և նաև օպտիմալացնել։ Ավելացրել ենք տարածքային կառավարման նախարարությունը, որովհետև մենք տարածքային կառավարման բարեփոխումներ պետք է իրականացնենք, մեր ամբողջ տարածքային կառավարման մոդելը պետք է փոխենք, և նաև հստակեցնենք, որպեսզի բոլոր հարցերի համար բոլորը դեպի նախագահական դուրս չգան շրջաններից, գյուղերից և այլն, այսինքն փորձում ենք տեղական ինքնակառավարման ինստիտուտը ուժեղացնել, իսկ կառավարման այդ ուղղահայացը չկապել նախագահի հետ ուղղակի։ Սա է ամբողջը եղել։ Ինչ վերաբերում է երկիշխանության, բացառվում է թույլ տամ երկրում երկիշխանություն, բացառվում է սահմանադրությամբ լիազորությունները ամբողջությամբ իրականացում ենք։ Ինչ վերաբերում է անվտանգության խորհրդին, անվտանգության խորհրդի աշխատողների քանակի ավելացման առաջարկությունը եղել է իմ կողմից, անվտանգության խորհրդի հազարականները տալիս եմ ես, և իրականում ծավալուն հազարականներ եմ տվել, սկսած պետական կառավարման համակարգի օպտիմալացման, տարբեր ծառայությունների արդյունավետության, ռազմավարական ծրագրերի ուսումնասիրման և քննարկման, քանի որ նախագահ միազնյա ղեկավար է, խորհրդատվական մարմինը ինձ համար նաև գործելու է անվտանգության խորհուրդը, որպեսզի շատ հարցերում այդ զսպող մեխանիզմը լինի, գործիք լինի։ Բացի դրանից անվտանգության խորհուրդը նաև ունի ավանդական անվտանգության ֆունկցիաներ, մենք գիտենք, որ անվտանգությունը մեզ համար գլխավորն է։ Եկեք քանակի աշխատողների քանակի բանով չուսումնասենք, իրականում բավական մեծ ծավալի հանրականները իջեցված անվտանգության խորհրդի առջև, և հակառակ ես մտածում եմ, արդյոք առաջկա ժամանակահատվածում ի վիճակի են լինելու այդ բոլոր հանրականների առումով համապատասխան առաջարկություններ, ծրագրեր կամ աշխատանքներ իրականացնել։ Շնորհակալություն։